Մեզանի չատեն են երազում հավերժ երիտասարդության մասին։ Մեծ պարգև է կարողանալ ամբողջ կյանքի ընթացքում տիրապետել սեփական գեղեցկությանը, բայց ծերանալու դեմ պայքարելը նույնքան անհավանական է։ Հավերժ երիտասարդ մնալ հնարավոր է օրինակ սեփական դիմանկարում, չէ՞ որ նկարչի աշխատանքը ամենագեղեցիկը ստեղծելն է։ Բայց արվեստը կարող է լինել հանցավոր կամ հասարակ մարդուն դարձնել հանցագործ, ինչու մենք տեսնում ենք անգլիացի գրող Օսկար Ուայլդի հայտնի վեպում։ Ես Լիլի Երիցյանն եմ։ Դուք դիտում եք Բարև Երկրի կինոգրադարան էջը։ Դորիան Գրեյի դիմանկարը համարվում է Օսկար Ուայլդի ամենանշանավոր գործը։ Սա աշխարհի ամենաընթերցվող ստեղծագործություններից մեկն է, որը առաջին անգամ 1890 թվականին լույս տեսավ տեղական թերթերից մեկում։ Մեկ տարի անց հրատարակվելով առանձին գրքով այն հասարակության մեջ մեծ աղմուկ բարձրացրեց։ Անգլիացի քննադատները պահանջում էին գիրքը արգելքի տակ դնել, իսկ հեղինակին հալանավորել։ Գրաքննադատները վեպը համարում էին անգլիական հասարակության բարոյական նորմերի վատաբանում։ Թեև ընթերցողները վեպը հիացմունքով ընդունեցին։ Դորիան Գրեյի դիմանկարը բացարձակ արտասովոր մի բան է, որտեղ խոսվում են մարդկության հավերժ հարցերի մասին՝ կյանք, եղեցկություն, սիրո և փառքի կործանիչ ուժ։ Շատերը կարծիք են հայտնել, որ Դորիան Գրեյի դիմանկարը դետեկտիվ վեպ է, որտեղ գլխավոր հանցագործը արվեստն է։ Գոյություն ունի Դորիան Գրեյի սինդրոմ հիվանդություն՝ վաղ ծերացման դեմ։ Այս վեպը գրվել է ուղիղ 3 շաբաթում, բեմադրվել բազմաթիվ թատրոններում, ներկայացվել որպես մյուզիկլ և էկրանավորվել ավելի քան 30 անգամ։ Վերջինը Օլիվեր Փարքերի աշխատանքն էր 2009 թվականին, որը բարձրացավ կինոէկրաններ։ Թեև ֆիլմը ստեղծվել է վեպի հիման վրա և համեմատությունից խուսափել գրեթե անհնար է, բայց պետք է նշել, որ գիրքն ավելի ստացված էր։ Օլիվեր Փարքերը ֆիլմի աշխատանքները սկսեց 2008 թվականին կինոստուդիաներում և Լոնդոնի տարբեր հատվածներում։ Ֆիլմի առաջին ցուցադրությունը կայացավ 2009 թվականին Մեծ Բրիտանիայում։ Գլխավոր դերերում հանդես եկան Բեն Բարնսը, Քոլին Ֆյորթը, Բեն Չապլինը, Ռեբեկա Հոլը։ Նկարիչ Բեզիլ Հոլուորդը նկարում է երիտասարդ ու արտասովոր Դորիան Գրեյի դիմանկարը։ Հիանալով իր նկարով երիտասարդը ցանկություն է հայտնում, որ նկարը ծերանա, իսկ ինքը միշտ մնա երիտասարդ։ Lord Henry-ն նրան գցում է իր որոգայթները։ Փարքի ճանապարհին Դորիանը դառնում է դաժան ու ինքնահավան։ Այդ ընթացքում նկարը սկսում է ինքն իրեն վնասվել։ Դորիան ինքնասպան է լինում, իսկ նկարը վերականգնվում է։ Կինոէկրաններին հայտնվելուց հետո սկսվեցին տարատեսակ կարծիքները ֆիլմի մասին։ Ընդհանուր առմամբ էկրանավորումը գնահատվեց միջին։ Դրա բացթողումներից մեկը ֆիլմի արագ դինամիկան է։ Ֆիլմում շատ արագ են փոխվում կադրերը, տեսարանները և Դորիանը։ Գիրքը չկարդալու դեպքում կարող է հարց առաջանալ. ինչու է այդքան արագ ու անհասկանալի փոխվում Դորիանը։ Բացի այդ, քննադատները համաձայն չէին այն կարծիքի հետ, որ ռեժիսորը ծայրահեղացրել է կերպարի հոգևոր ընկման պատկերման իր ձևը։ Ռեժիսորը դա ցույց է տվել բաց տեսարանների սովորականից շատ լինելու միջոցով։ Գրքում որպես գլխավոր կերպար ներկայացված է դիմանկարը, իսկ ֆիլմում այն երկրորդական է։ Բեն Բարնսի դերասանական խաղը գնահատվել է շատ բարձր։ Նրա մաշկի մարմարյա սպիտակությունը յուրահատուկ դիմախաղը Դորիան Գրեյի կերպարը ֆիլմում ամենաշատն է մոտեցրել գրքի կերպարին։ Կինոքննադատները համաձայն չէին Քոլին Ֆյորթի դերի ընտրության հարցում, համարելով, որ նրան համապատասխան չէր այդ կերպարը։ Ֆիլմի դրական կողմերից մեկը ժամանակի ճիշտ պատկերումն էր՝ տները, միջավայրը, տեսարանների համար պատրաստված տաղավարները և հագուստը։ Հատուկ ուշադրություն էր դարձված ֆիլմի գույներին ու էֆեկտներին, որոնք ավելի խորհրդավորություն էին տալիս ֆիլմին։ Տարակարծություններ կային նաև գրքում օգտագործված աֆորիզմների մասին, որոնք ֆիլմում պատկերված չէին։ Դա կարելի էր փոխանցել կադրերի միջոցով, չէ՞ որ ֆիլմը ևս համարվում է արվեստի մի ստեղծագործություն։ Արվեստը հայլի է, որն իր մեջ արտացոլում է մարդուն։ Այդ արվեստի ուժը, որը հերոսի համար դառնում է մեղք, Օսկար Ուայլդը ծայրահեղության է հասցրել իր ստեղծագործության մեջ։ Ճիշտ է, նույնը չի կարելի ասել ռեժիսոր Օլիվեր Փարքերի աշխատանքի մասին, բայց այս ֆիլմը կարելի է դիտել թեկուզ հենց Բեն Բարնսի դերասանական խաղի համար։ Իսկ ահա գիրքը ձեր գրադարանի անբաժան մասը պիտի կազմի։ Դա ես վստահաբար խորհուրդ եմ տալիս։ Ճիշտ կազմակերպեք ձեր հանգստյան օրերը և սպասեք կինոգրադարանի հերթական հետաքրքիր եթերին։ Կհանդիպենք։ Մեր նկարահանումներին աջակցելու համար շնորհակալություն Խնկո Ապոր անվան ազգային մանկական գրադարանին։